Ողջույն, դուք դիտում եք Civilent Business-ը, տաղաբարում հյուրընկալել եմ ագրոբիզնեսի և գյուղի զարգացման կենտրոնի, կամ որ ավելի հայտնի է քարտ հիմնադրամի տնորեն, Գագիկ Սարդարյանին, բարի ձեզ։ Բարի ձեզ։ Պարոն Սարդարյան, շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար, գյուղ ոլորտի վերաբերյալ վերջին շրջանում քննարկումները բավական ակտիվ են, բայց ավելի շատ մի փոքր քաղաքական և քաղաքականացված բնույթ են կրում, խոսքը վիճակագրությանն է իհարկե վերաբերում, այս հարցը պարզաբանենք և անցնենք մյուս հարցերին, որոնք ելի շատ կարևոր են Հայաստանի գյուղատնտեսության համար։ Վերջին շրջանում մեր հրապարակվեց վիճակագրական կոմիտեի կողմից Հայաստանի ընդհանրապես տնտեսական ակտիվության աճի վերաբերյալ հիմնական ցուցանիշները, և էկոնոմիկայի նախարարությունը, որը ոլորտի քաղաքականություն իրականացնող մարմինն է, դժգոհ էր Վիճկոմի տվյալներից, հատկապես գյուղատնտեսության մասով, որովհետև այնտեղ մոտավորապես 8% գյուղատնտեսության ոլորտի անկումներ, հոկտեմբերին 16% բուսաբուծության ոլորտի անկումներ, եթե չեմ սխալվում 16-14%, և ընդհանուր դա իջեցրել էր ներքև ընդհանուր տնտեսական աճի ցուցանիշը, և էկոնոմիկայի նախարարը առաջին անգամ բարձրաձայնեց այն, ինչի մասին շատ հաճախ խոսվում էր տարբեր առիթներով, որ գյուղ ոլորտի վիճակագրությունը ինքը չափելի չէ, ընկալելի չէ և շատ հաճախ վիճահարույց է։ Ասացեք, խնդրեմ, որպես ոլորտով զբաղվող մարդ, իսկապես, և վիճակագրական կոմիտեն նրան պատասխանեց իհարկե, այս վեճում ով է ճիշտ, ով է սխալ, և իսկապես գյուղ ոլորտի վիճակագրությունը խնդրահարույց է Հայաստանում։ Կարծում եմ, նախարարը ճիշտ է, գյուղ ոլորտի վիճակագրությունը ունի լուրջ բացեր, և դրա հետ կապված նախարարությունը իր ռազմավարության մեջ 2020-2030 թվականների գյուղատեսության զարգացման ռազմավարության մեջ բավականին մեծ բլոկ է հատկացրել դրան, որ պետք է Եվրոմիության, ԵԱՏՄ-ի հետ միասին, չգիտեմ ԵԱՏՄ-ին այստեղ ինչ կարա արժեք ավելացնի, թե չէ, բայց Եվրոմիության հետ համատեղ ստեղծեն վիճակագրական այնպիսի համակարգ, որ տվյալները հավաստի լինեն։ Ցավոք սրտի անցել է 5 տարի, ոչ մի բան չի արվել։ Կարծում եմ, սեփականաշնորհումից հետո գյուղատնտեսության վերաբերող վիճակագրական մեթոդաբանությունը ինքը շատ բացեր ունի, և մի դեպքում դա հնարավոր է հարմարեցնել, եթե նախարար ուզում է աճի տեմպեր ցույց տալ ու ներգրավելով մարզպետարանի համայնքապետարանների աշխատակիցներին թվերը ուրջեցնել ու անընդհատ աճ ցույց տալ, մյուս դեպքում, եթե նախարարը չի խառնվում այդ հարցերին, ինքը բերում է այն վիճակին, ինչ որ մենք ունենք այսօր։ Որակապես նոր համակարգ պետք է դրվի։ Այդ ռազմավարության մեջ նաև նշված է ֆերմերային տնտեսությունների ռեեստրի ներդրման կապված։ Այսինքն, նախարարությունը, եթե չունի հավաստի տվյալներ, ինչպես կարող է նա կազմակերպել կամ ուղղորդել կամ պլանավորել գյուղատնտեսության ոլորտի, պարենի արտադրության ոլորտի հարցերը, հավաստի տվյալները գոյություն չունեն։ Եվ դրանից կախված նաև առաջանում են բազմաթիվ խնդիրներ։ Տեսեք, կար ժամանակ, որ անընդհատ աճ էր արձանագրվում։ Այդ ոչ մեկին չէր հետաքրքրում, թե աճը ինչի հաշվին է արձանագրվում։ Այն ժամանակաշրջանում, երբ որ աճ կար, գյուղատնտեսության մեջ մասնավոր և պետական ներդրումներ, ասենք, սուբսիդավորված ծրագրերը 4-5 անգամ ավելի քիչ էին, քան այսօր են։ Այսօրվա բավականին լուրջ բյուջեի է հատկացվում գյուղատնտեսության սուբսիդավորմանը, բավականին լուրջ մասնավոր ներդրումներ և դոնոր կազմակերպությունների կողմից ներդրումներ են արվում, բայց աճ չկա։ Աճ չկա, որովհետև քաղաքական պատվերը չկա, որ աճը լինի։ Երևի թե այդ պատվերը հաստատ չկա, որպեսզի աճ գրանցվի, և չկա համակարգ այդ թվերը ինչպես հավաքագրել։ Հա, ցույց տալու համար։ Ինչպես հավաստի թվեր ունենալ։ Ամեն տնտեսության հետ կապված պետք է հստակ երևա այդ տնտեսությունում քանի կով կա, քանի ոչխար կա, քանի խոս կա, քանի հեկտար հող, քանի ինչքան այգի կա, դրա մի զգալի մասը բացակայում է։
Տեսեք, նախարարը ասում է հետևյալը. արվում է վիճակագրությունը կամ հաշվարկվում է, թե ինչ է կատարվում գյուղատնտեսության ոլորտում, այնպես ինչպես 20 տարի առաջ էր հաշվարկվում, չգիտեմ, զանգում են մարզպետարանին, մարզպետարանը կապվում է գյուղապետարանների հետ, վարչական ղեկավարների հետ, և նրանք տալիս են ինչ-որ թվեր, թե իրենց գյուղում քանի հեկտար է մշակվել, չգիտեմ, քանի հեկտար հացահատիկ, քանի հեկտար, քանի տոննա բերք, և այլ և այլ։ Վիճակագրական կոմիտեն չհերքելով դա, ասած նաև մենք գյուղ ոլորտի այսպես հիմնական խաղացողների հետ ենք նաև կապի մեջ, այսինքն տնտեսվարողների հետ, գյուղատնտեսություն իրականացնողների հետ, նրանք եւս թվեր են տալիս եւ դրանց հանրագումարը կամ համադրումը բերում է այն արդյունքին, որ մենք ունենք։ Իսկ զարգացած երկրներում ինչպես է, զարգացած գյուղատնտեսությամբ երկրներում, չլինի, չգիտեմ, կլինի Իտալիան, կլինի Ավստրիան, կլինի Գերմանիան, Հոլանդիան, Իսրայելը, ինչպես է հաշվարկվում այնտեղ։ Նույնտեղ վերցնենք Ավստրիայի օրինակը, ամեն ֆերմեր, ով ունի 5, 10, 15 կով, այնտեղ հիմնականում փոքր տնտեսություններ են, այս վերջի տարիներին, որ միջին կովերի գլխաքանակը հասել է 30-33 գլխի, իրանք մուտք ունեն համակարգ, որտեղ իրենք լրացնում են այդ տվյալները, թե իրենց մոտ քանի կով ծնեց, քանիսը վիժեց, չգիտեմ, քանիս նա կատ տալիս, ինչքան կատ են տալիս, այդ համակարգը իրանք են լրացնում։ Իրենք մասնակցում են այդ թվերի հավաքագրմանը, հաճախ վստահության վրա են նաև։ Այո, իհարկե, որտեղ դրանից ելնելով կա նաև բան, ասենք, վերահսկողության մեխանիզմներ, մոնիտորինգի մեխանիզմներ, որ եթե պետական մարմիններից այցելեցին, տեսան ինչ որ բան խախտված է տնտեսությունում, թվերը ճիշտ չեն, ապա այդ ֆերմերային տնտեսությունը կզրկվի առաջիկա աջակցությունից, սուբսիդավորումից։ Այսինքն դա քիչ չէ, սուբսիդավորումը։ Այո, սուբսիդավորումը բավականին շատ է, ու այդ առումով, ասենք, մենք երկար ճանապարհ պետք է դեռ անցնենք, որ հասնենք իրենց մակարդակին սուբսիդավորման։ Հետո մեր ներդրումները գյուղատնտեսության մեջ, որքան, որտեղ դուք ասացիք վերջին շրջանում կան ներդրումներ, բայց աճ չկա, նախ պատճառը, երկրորդը պատճառը երևի թվերի բացակայությունն է, երկրորդը ներդրումների չափը գյուղատնտեսության մեջ համադրելի երկրների հետ, եթե չափենք կամ զարգացած երկրների հետ չափենք, մենք որտեղում ենք, ինչպիսին է մերը։ Տեսեք, գյուղատնտեսության մեջ որպեսի աճ գրանցվի, միայն այս ներդրումները եւ ֆերմերային տնտեսություններին գյուղացիներին սուբսիդավորումը շատ քիչ է։ Եթե մենք ունենք տասնամյակներ շարունակ արտագաղթ, գյուղական համայնքներից երիտասարդները դուրս են գալիս, աշխատուժ, ներքին միգրացիա եւ ներքին դուրս, այո, աշխատուժը պակասում է գյուղում, մենք ոնց կարող ենք գյուղատնտեսության մեջ շարունակական աճ արձանագրել? Սա իրար հետ չի խոսում։ Երբ որ մենք տարիներ շարունակ կրճատում ենք ֆինանսավորումը գիտահետազոտական աշխատանքներին գյուղատնտեսության մեջ, կրթության, խորհրդատվության, ուսուցման, դրանք կարևոր բաղադրիչներ են գյուղատնտեսության զարգացման։ Գյուղատնտեսական ակադեմիան խնդիր ունի ուսանողների։ Ահա, խնդրեմ, եթե ուսանող չկա ագրարային համալսարանում, այդ նշանակում է գյուղում էլ անասնաբուժ չկա, գյուղատնտես չկա, չգիտեմ, մեր մոտ, տեսեք, կարգ ժամանակին խորհրդատվական կառույցներ, այդ կառույցները առաջինը ստեղծվել էր նախարարության ստրուկտուրայում 94-95 թվականներին ԱՄՆ-ի գյուղ դեպարտամենտի ծրագրերի շրջանակներում, հետո լավ չաշխատելու կամ որոշ խնդիրներից ելնելով ԱՄՆ-ի գյուղ դեպարտամենտը, իրենց գյուղնախարարության մասին է խոսքը, որոշեց, որ ներդնի ագրարային համալսարանում այդ խորհրդատվական կառույցը, այնպես ինչպես Ամերիկայում է գործում, իրենց Land Grant University-ների մոդելի նման, որ մի կառույցի մեջ լինի և կրթությունը, և գիտահետազոտական բլոկը, և խորհրդատվությունը, ու գյուղից, դաշտից մինչև ուսուցում այդ կապը այդպես պահեն։ Երևի
տասնյակ միլիոնավոր դոլարներ են ներդրվել 95-ից մինչև 2005 թվականը այդ համակարգը ստեղծելու համար։ Ոչ նախարարության ստրուկտուրայում դա աշխատեց, ոչ ագրարային համալսարանի։ Ինչու՞։ Շարունակեմ խոսքս, գամ ինչու՞ին։ Հետո համաշխարհային բանկը վերցրեց մոդել, որ էլի բավականին լուրջ ֆինանսներ հատկացնելով տասնամյակներ գյուղատեսության աջակցության կենտրոններ, այն մոդելները, որոնք ամբողջ զարգացած աշխարհում աշխատում են, այսօր էլ աշխարհի ամենազարգացած երկրները Ամերիկայի Միացյալ Նահանգները, Իսրայելը, այդ խորհրդատվական համակարգը ունեն ու բավականին լուրջ գումարներ են հատկացնում դրա համար։ Թվում է, թե էլ ինչքան պետք է իրանց գյուղատեսությունը զարգացնեն այդ խորհրդատվությամբ, բայց գոյություն ունի այդ խորհրդատվական համակարգ։ Ու համաշխարհային բանկն էլ միգուցե մի 10 միլիոն կամ ավել էլ իրանք ներդրեցին, հետո եկավ մի պահ, որ դա ոչ մեկին պետք չէր, դարձել էր բեռ կառավարության ուսերին, թե ինչ ենք, ասենք, տարեկան 1 միլիոն դոլար ֆինանսավորում այդ կառույցին, ավելի լավ չի, փակենք, ոչ կառույց կա, ոչ գլխացավանք կա, ոչ խնդիր կա, ու դրանով վերացնենք։ Իրականում այդ կառույցի գոյությունը եւ նրա զարգացումը ակնկալում են ավելի շատ գումարների ներդրում, որովհետեւ կրթելով այդ կառույցի աշխատակիցներին, շարունակական կրթություն ապահովելով եւ արտասահմանում եւ այստեղ, հնարավոր է, որ այդ նոր գիտելիքները, նոր մոտեցումները հասցնել գյուղացում։ Բայց ասենք 80-100 հազար աշխատավարձ ստացող մասնագետ, որ ոչ մի հասանելիություն չունի դրսի տեխնոլոգիաներին, գիտելիքներին, իրան բենզին տրվում, մենակ որ գա Երևան ինչ-որ հաշվետվություններ կան հանձնելու, հետ դառնալու, ոնց կարող է ինքը որևէ արդյունք տա։ Այսինքն, այդտեղ պետք է լուրջ գումարներ ներդնել, բայց դա չեղավ ու արդյունքում դարձավ բեռ, կրճատեցին այդ կառույցը։ Ինչպես միշտ, ամեն ինչ վերաբերվում է հարցին, թե մենք ինչքան ենք ներդրում անում, եթե վերցնենք գյուղատնտեսության հնան ու դրա հարաբերակցությունը սուբսիդավորվող ծրագրերի հետ, ապա մենք երևի թե ամենավերջում ենք հայտնվել։ Դա տարիների ընթացքում եղել է 1-2%, վերջի մի 5 տարում աճելով հասել է 4-5%-ի, բայց եթե մենք համեմատենք մեզ շրջապատող երկրների հետ, որոնց հետ մենք մրցում ենք նույն շուկաներում, եւ Հայաստանի շուկայում, եւ դրսի շուկայում, ասենք Ռուսաստանի շուկայում, մենք մրցունակ չենք կարող ունենալ։ Ասենք Իսրայելում դրա 30%-ն է ներդրվում, 35%-ը, Թուրքիայում 30-35%-ը, նույնը Ռուսաստանում։ Նույնը թուրքական լոլիկա ավելի էժան է, անգամ եթե հասնում է Հայաստան։ Իհարկե, իհարկե, այստեղ խնդիրը գիտեք ինչ։ Այս մեր սպառողը պետք է հասանելիություն ունենա էժան լոլիկի, Ռուսաստանից եկող էժան ալյուրի, էժան խոզի մսի, բայց մենք պետք է կարողանանք պաշտպանել մեր արտադրողին, կարողանանք այդ արտադրողին այնքան սուբսիդավորել, այնքան օժանդակել, որ ինքը մրցունակ լինի եւ թուրքական լոլիկի հետ, եւ Ռուսաստանից եկող ծորենի հետ, եւ խոզի մսի արտադրողների հետ։ Տեսեք, եթե վերցնենք խոզաբուծության ոլորտը, ոչ մի բան չի արվել երբևիցե է կառավարության կողմից, որ այդ կարևոր ճյուղը, որ սննդի անվտանգության կարևոր մասերից մեկն է, որևէ ձևով օժանդակեն այդ ոլորտին։ Բայց դռները բացել են ու Ռուսաստանից եկող էժան խոզի միսը ուղղակի ոչ հավասար պայմաններում մեր արտադրողներին։ Նույն Ռուսաստանում է ի դեպ նույն վիճակը։ Այո, այնտեղ էլ տեղական արտադրողը բավական վատ դիրքերում է գտնվում։ Մենք ինչքան էլ ռուսական շուկա ապրանք տանենք, մեր ապրանքը այնտեղ չի երևալու։ Մենք Մոսկվայի մի շրջանին չեն կարող բավարարել, բայց Ռուսաստանից եկող ապրանքները կարող են մեր ընդհանուր գյուղատնտեսության մեջ լուրջ որակ փոխել։ Այսինքն մարդիկ չսկսեն ծորեն մշակել, խոզ պահել, չգիտեմ, եւ այլ։ Հասկանալի է։ Շատ լավ, որ ոլորտներն են այժմ մեր գյուղատնտեսությունում առավել ներդրումներ գրավող ոլորտները, որ ոլորտներն են, որ մարդիկ իսկապես այնտեղ բիզնես են անում։
Գիտեք, գյուղատնտեսության մեջ այն ինչ որ Հայաստանում ավանդաբար արվում, մշակվում, արտադրվում է, իմ պատասխանը այդ հարցին միշտ եղել է, որ չկա այդպիսի մի ոլորտ, որ ինքը շահութաբեր չլինի։ Այստեղ գիտելիքի կառավարման խնդիրն է։ Ասենք, տեսեք, մեր նախարարությունը շատ է խոսում այդ խելացի ֆերմաների մասով, որ բավականին ծրագրեր են արվել։ Բայց պատկերացրեք, ասենք, ակնաբուժարան են սարքում, ամենալավ շենքն են տալիս, ամենալավ սարքավորումները, ու ասենք մասնագիտական գիտելիքներ չունեցող մեկին ասում են արի ու աշխատացրու։ Դու պատկերացրու՞մ եք այդպիսի բան։ Բայց ֆերմայի մասով չգիտես ինչի՞ դա հնարավոր է, որ ասենք որևէ մեկը ապրելով Երևանում կամ այստեղ ունենալով սրճարան կամ ինչ-որ ուրիշ բիզնես, ինքը որոշում է նաև գյուղում մի հատ այդպիսի ֆերմա դնի։ Բացարձակ չի աշխատի։ Ամբողջ աշխարհում ֆերմայի տերը ինքը առավոտը 6-ին վերակենում, սապոկները հագնում, մտնում է ֆերմա, երեկոյան 10-ին, 11-ին գնում տուն։ Ուրիշ մեխանիզմ չկա, հնարավոր չի խելացի ֆերմա սարքել Էջմիածինում կամ Արտաշատում ու Երևանում Սայաթնովայի վրա ապրել ու փորձել շահույթ ստանալ։ Այսինքն այն մեր բիզնեսները, որոնք միլիոնավոր դոլարներ են ներդնում ֆերմերային տնտեսությունների ստեղծման եւ մեծացման մեջ գյուղում, մի երկուսին ես գիտեմ, ենթադրում եմ դուք էլ գիտեք, դրանք չեն կարող լինել շահութաբեր այս բիզնեսի այս մոդելով։ Բիզնես, գիտեք ինչ, որպեսզի խոշոր բիզնեսը ինքը կարող է իրեն թույլ տալ կառավարիչ վերցնել, որակյալ կառավարիչ, անգամ եղել են դեպքեր, որ դրսից են հրավիրել այդ կառավարիչին կամ խորհրդատուին ու կարողանա այդպես իր բիզնեսը վարել, բայց ինչ վերաբերում է ֆերմերային սովորական տնտեսությանը, որ ունի 30 կով, 50 կով, 100 կով, դա անհնարին բան է։ Չկա այդպիսի օրինակ, չկա աշխարհում։ Բայց հիմա որ ոլորտներն են ավելի ներդրումների առումով գրավիչ, այգի գործությունն է ավելի, այնտեղ է շատ գումար գնում, չգիտեմ, ֆերմերային տնտեսություններն են, որոնք են։ Նո, գինեգործությունն է լավ զարգանում, այդտեղ բավականին լուրջ ներդրումներ են գնում ու շատ լավ արդյունքներ կան գինեգործության մեջ, ճարագործության մեջ, ու կարող եմ ասել, որ ճարագործության մեջ մասնավոր սեկտորը զերոից կարողացավ հայկական ճիրը հանել միջազգային շուկա, այն դեպքում, որ ասենք, եթե գնանք մի 15 տարի հետ, Մեղրից Երևան ճիր են բերում մի խոշոր ճիր արտադրողները, որոնք 3-4 հոգի են Մեղրի շրջանում, ու 500-700 կիլոգրամ կարողանում են ճիր արտադրել վերել Երևան։ Այսօր Մեղրից տասնյակ հարյուրավոր տոննաներով ճիր է դուրս գալիս արտասահման։ Հա։ Տենց նմանատիպ օրինակներ շատ կան, որ մասնավոր ինքը իր ուժերով կարողացել է շուկա ուսումնասիրել, շուկա գտնել, կազմակերպել, շուկայում խնդիրների առաջ կանգնել, հետ գալ այդ հետագծով մինչև վերջ, տեսնել այդ խնդիրները ոնց է լուծվում, որ կարողանա ճիշտ ձևով, ճիշտ փաթեթավորմամբ սննդի անվտանգության հարցերը լուծելով ապրանք արտահանել։ Շատ լավ, հիմա շատ է խոսում դիվերսիֆիկացիայի մասին, մեր տնտեսության առհասարակ դիվերսիֆիկացիայի, բայց գյուղատնտեսության մասով դա առավել զգայուն եւ առավել ցցուն է, որովհետեւ մեր գյուղատնտեսական ապրանքների, այն է պատրաստի ապրանքների հիմնական մասը սպառվում է Ռուսաստանում։ Ռուսաստանն այդ հիմնական շուկան։ Եվ երբ խոսում ենք այլ երկրներ կամ եվրոպական երկրներ կամ այլ երկրներ արտահանելու համար, մի քանի խնդիրներ միանգամից առաջանում կամ դրանց մասին է խոսվում։ Ստանդարտներ, այսինքն այն չափորոշիչները կամ չափանիշները, որ դրվում են Եվրամիության շուկամուտ գործելու համար, չեն համապատասխանում, ժամկետներ եւ ծավալներ։ Ասացեք, խնդրեմ, որքանով է իրատեսական պետական քաղաքականությունը դիվերսիֆիկացիայի, որ հիմա շատ է խոսվում դրա մասին, կա նման քաղաքականություն թե ոչ, եւ կա նաեւ շուկաների ուսումնասիրություն թե ոչ։ Նախ դիվերսիֆիկացիայից խոսելիս պետք է սկսենք շուկայի ուսումնասիրությունից։ Տեսեք, մենք աշխատում ենք խոշոր
սեր մարտադրող կազմակերպությունների հետ, որոնք ասենք աշխարհի հնգյակի մեջ են մտնում։ Այո։ Իրենք պարբերական շուկան ուսումնասիրում են Մոսկվայում, Լոնդոնում, Տոկիոյում, ու տեսնելով որտեղ կա ինչ բանջարեղենի դիֆիցիտ, գների աճ, իրանք անմիջապես արձագանքում են։ Ոչ միայն կարողանում են այդ սորտի տեսականին ապահովող ինչ-որ փաթեթ առաջարկել, ասենք գալիս են Հայաստան, ասում են, այ տեսեք, մենք ուսումնասիրել ենք, այսինչ շուկայում, այսինչ բացը կա, ու սերմերներ պատրաստ ենք մենք արտադրել դրա համար։ Իրանք շուկան ուսումնասիրելով են սերմ արտադրում, ոչ թե սերմ արտադրում են, հետո մտածում են որտեղ ծախի լուրջ, հա, իրանք այդտեղից են սկսում, նույնն էլ երկիրը, երկիրը պետք է մտածի ոնց է կարողանում այդ շուկան ինքը որ շուկայի համար է ուզում ապրանք արտադրել։ Գյուղատեսության քաղաքականությունը այդտեղից պետք է սկսի, ոչ թե տրակտոր բերելուց, լիզինգով տալուց կամ ասենք կաթիլային ոռոգում 1000 հեկտար կաթիլային ոռոգում անելու, 1000 հեկտար կաթիլային ոռոգումը անում ենք, ինչ արտադրենք, որտեղ վաճառենք, շուկայից է սկսվում այդ ամեն ինչ։ Իսկ մենք ուսումնասիրում ենք շուկաները։ Ես տեղյակ չեմ, որ այդպեսի խոր ուսումնասիրություն արվի շուկաների հետ կապված, հետո դա տարածվի արտադրողների մոտ, ներկայացվի մասնավորին, մասնավոր ընկերություններից կարող է լինեն այդպիսի բանը։ Բայց այնեք օրինակ կարող եմ բերել Իսրայելից։ Իսրայելի մասնագետները ուսումնասիրել են, որ ասենք շուկայում, Ռուսաստանում էլ, Եվրոպայում էլ պղպեղի հետ, բուլղարական պղպեղն ասում։ Դրա 2-3 ամսվա դիֆիցիտ կա ու գները մի 2-3 անգամ աճում են։ Իրանք ինչ էին արել, լուրջ սուբսիդավորում էին տրամադրել բանը ջերմոցային տնտեսություններին, հարյուրավոր ջերմոցային տնտեսություններ էին հիմնվել այդ Արավա անապատում, այդ անապատի մեջ իրենք բանեն արտադրում էին այդ պղպեղը հատուկ այդ շուկայի համար, այդ ժամանակահատվածում ստանում մաքսիմալ շահույթ տվից, որպեսզի այդ ֆերմերները այդ անապատում մնացած ամիսներին պարապ չմնան, նաև իրենց տվել էին տարբեր գործիքներ ու դասընթացներ, հմտություններ, ու իրենք այս ակվարիումների համար ձկներ էին արտադրում, ասենք ամենաէժան ձուկը սկսում էր $10-ից մինչև $100-150 ձկներ ու արտահանում էին Եվրոպա, Ամերիկա, Միացյալ Նահանգներ։ Դիվերսի մնալով ԵԱՏՄ շուկայում ու խոսել դիվերսիֆիկացիայի մասին, համատեղելի չի։ Ինչու՞, եւ այնտեղ կարող են արտահանել, եւ այնտեղ։ Հա, բայց այնտեղի արտահանելը գրավիչ է, այնտեղ ինչ էլ արտադրեն, արտահանեն, այնտեղ սպառվում է։ ԵԱՏՄ-ում։ ԵԱՏՄ-ում։ Այսինքն ես տեսել եմ Խնձորես գյուղում տանը մայրը երկու քույրերի հետ հյութեր փակում, ու այնտեղ հազարավոր շշեր դրած, պիտակները կպցնում են, ասում ես ի՞նչ եք անում, ասում բան Ռուսաստանը հյութ ենք արտահանում, կամ ասենք մեր բանը սպիրտ ներկրողները, որոնք հետո դարձում են դա կոնյակ, օիլը արտահանում, հնարավոր չի տենց ապրանքը Եվրոմիություն արտահանել, կամ ասենք գոմում կթված բանը, ձեռքով կթված կաթը ու այդ գոմի հոտով համով դառնում է պանիր, հենց այդ գոմի կողքը ու էլի արտահանվում է ԵԱՏՄ շուկա։ Դա հնարավոր չի Եվրոպա արտահանել, մնալով այդտեղ անընդհատ։ Իսկ մարդիկ ստիմուլ չունեն ավելի որակյալ արտադրանք տալու, ավելի որակյալ հումք ունենալու, դրանից արտադրանք ստեղծելու, եւ այո, եթե կա ավելի հեշտ շուկա, որտեղ հնարավոր է սպառել ամեն ինչ։ Եվ տեսեք, հետ գամ այդ բանին, խելացի ֆերմաներին, տեսեք, խելացի ֆերմաները ընդհանուր ծրագրի մի կոմպոնենտ է վերցված ու ներադրվում, ու հաճախ բողոքում է, թե ինչի շատ դիմողներ չկան, որտեվ դա պետք է լինի էլի մի ընդհանուր արտահանման ռազմավարության մեջ մի կոմպոնենտ, ասենք եթե մենք նպատակ ունենք, ասենք տարեկան 5000 տոննա բարձրորակ եվրոպական պանիրներ արտահանել արաբական երկրներ, Միացյալ Նահանգներ, Եվրոպա, ապա մենք պետք է առաջին հերթին օգնենք պանիր արտադրողներին, որպեսզի այդ նոր տեխնոլոգիաները ներդնեն։ Դրանից հետո նաև
այն ֆերմերներին, որոնք այդ բարձրակաթը խելացի ֆերմաներում կարող են արտադրել տալ այն վերամշակողներին, որոնք այդ տիպի պանիրներ կարտադրեն։ Դրա շուրջը մենք պետք է կարողանանք կենթաների հաշվառում համարակալումը դնել, որպեսզի հետո խնդիրներ չառաջանա հիվանդությունների տարածման հետ կապված։ Կարողանանք բրուցելոզը վերացնել, սուրվարակիչ հիվանդություն, իկա համապարփակ լուրջ ծրագիր է։ Եվ լուրջ շղթա է, որտեղ պետքն է ամենտեղ պետք է ներկա լինի։ Իհարկե ծրագիրը պետք է այդ շղթայով անես, դու չպետք է վերցնես մի հատ խելացի ֆերմա ու սկսես սուբսիդավորել, այն մի գյուղացնել, ասում եմ, թեկուզ պետությունը 100% ով սուբսիդավորի։ Ես իմ գումում իմ կաթը արտադրում եմ, առողն էլ կա։ Կամ ես ինչի պիտի 50% ավել իմ գրպանից ներդնում անեմ, երբ որ անվորը կաթը մեկ համ մթերվում է։ Որպեսի այդ շղթան փակվի, պետք է կաթի մթերման գնագոյացման նոր համակարգ ներդրվի։ Դա բարդ բան է։ Երբ որ կաթը ոչ թե յուղայնությամբ որոշում, այլ սոմատիկ բջիջների քանակով, ամբողջ աշխարհում այդպես է արվում։ Բայց որ դա արվի, դա հսկայական նախարարությունը հսկայական ներուժ պետք է ունենա։ Երկու փոխ նախարարով, որը չկա։ Այսինքն նախարարությունը չկա այն կաթը։ Նախարարը, գիտեք ինչ, այդ նախարարությունը կարել են ժամանակ ոչ մի հարց չի լուծում։ Տեսեք, 50 տարի մենք այս քննարկում կա միշտ, որ ասում եմ, ինչպես կարելի է գյուղատնտեսության նախարարությունը միացնել էկոնոմիկայի նախարարությանը եւ չունենալ նախարարություն առանձին։ Ճիշտ է ունենալ եւ թե ճիշտ է չունենալ, չգիտեմ։ Գիտեք ինչ, ես այդ հարցին սենց եմ պատասխանում միշտ։ Ասենք մենք տասնյակ տարիներ ունեցել ենք նախարարություն։ Սովետական տարիներից։ Մեր 1 հեկտարի ծորենի արտադրությունը 2-2.5 տոննա է եղել 80-70 թվականներից այս կողմ։ Մեկ կովի կաթնաթվությունը 2000-2500 լիտրի սահմաններում է եղել։ Նախարարությունը չի էլի խնդիրը։ Իսկ շարունակել է այդպես մնալ, չի փոխվել։ Ոչ մի բան չի փոխվել մեր կյանքում։ Հետ գնանք, մենք վերջի 50 տարում ոչ մի բան չի փոխվել։ Մեր արտադրողականությունը 0 է։ Նույն մակարդակին է մնացել։ Ասում են, խնդիրը փոքր հողակտորներն են։ Այդպես չի։ Խնդիրը մեր մտածողության փոքրության մեջ է։ Հնդկաստանը մեզնից ավելի փոքր հողակտորներ ունեցող երկիր է։ Այնտեղ գնալով հողակտորները ավելի են փոքրանում, որտեղ ազգաբնակչությունը աճում է։ Հնդկաստանը կարողանում է իրեն ապահով, ոչ միայն ապահովել պարենով, այլև 7 խոշոր արտահանողներից մեկն է։ Ծորենի բերքատվությունը 3.5 տոննա է Հնդկաստանում։ Կաթնատվությունը 3500 լիտր։ Բա ո՞նց է այդ փոքր հողագտորների վրա կարողանում են իրենք այդպիսի տնտեսություն ստեղծել։ Նույնը Չինաստանի մասին կարելի ասել կամ ուրիշ երկրների։ Ավստրիան հոյակապ օրինակ է դառնում, որտեղ այնտեղ այդ երկրներում այդ փոքր տնտեսվարողները հետ կարողանում են աշխատանք տանել ու համախմբել։ Մեծ շղթայի մի մաս են իրենք։ Այո, իրենք մեծ շղթայի մի մաս են ու իրենք համայնքներով համախմբված են աշխատում։ Հասկացա։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Ես եմ շնորհակալ։ Civilnet Business-ի աղավարում ես զրուցեցի Գագիկ Սարդարյանի հետ։ Առողջ եղեք, կհանդիպենք։